Շնորհակալություն, պարոն Քոչարյան, հարգելի գործընկերներ, հարցեր պարոն Քոչարյանին եւ խոսքը փոխանցում եմ պարոն Մելքումյանին։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Պարոն Քոչարյան, դուք իրավասիորեն նշեցիք, որ մեր հանձնաժողովի կողմից կազմակերպվել էր հենց կարճ ժամանակ անց, երբ որ ագրեսիան ռազմական սկսվեց, փակ քննարկում։ Մենք ունեցանք իհարկե բացմաս, որտեղ մարդու իրավունքների պաշտպանը համակողմանի ներկայացրեց հումանիտար աղետի հետ կապված հարցադրումները եւ ունեցանք փակ մաս, բայց հիմա ինչքան հնարավոր է, քանի որ ճիշտ է, սա բյուջետային քննարկում է, բայց ուզենայի, որպեսզի մենք, քանի որ դեպքերը շատ արագ են ընթանում, երկու ուղղությամբ հարցնեմ։ Առաջինը, քանի որ մենք նաեւ տարածաշրջանային ինտեգրման հանձնաժողով ենք, այդ ինտեգրման հարցերի մեջ ամեն ինչ համտնում, ոչ միայն տնտեսական ինտեգրացիան, բոլոր տիպի, ինչքան որ հնարավոր է բաց ձևաչափը ասելու։ Խոսքը վերաբերում է Վրաստանի եւ Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Այս ընթացքում, քանի որ պատերազմը երկարեց նաեւ, մեր նախապատերազմյան հարաբերությունների որակը եւ վարվող արտաքին քաղաքականությունը եւ այն ինչ որ կա դրանից հետո, արդյոք մենք ինչ որ սյուրպրիզային կամ անկանխատեսելի մոտեցումներ ենք ստացել, թե ենթադրելի էր նաև այս իհարկե ֆորս մաժորային իրավիճակում, թե ինչ իրավիճակում, ինչ վերաբերմունք կա, որտեվ օրինակ շատ ենք լսել, որ Վրաստանի կոնկրետ նախագահը կամ այլ պաշտոնանձինք ասում են, դե բնականաբար մենք ունենք լավ հարաբերություններ եւ Ադրբեջանի հետ եւ Հայաստանի հետ, այսինքն այս պարագայում այնուամենայնիվ ես չեմ ուզում շատ փակագծեր բացեմ, կապված բեռների տեղափոխման, օդի բաց փակ լինելու եւ այլի, սա մեկ։ Եվ երկրորդը կապված Եվրոպայի խորհրդի, Եվրոխորհրդարանի եւ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի հետ կապված, որտեղ նաեւ ես մեր հայկական պատվիրակության անդամ եմ, վերջի այսպես ընդլայնված նիստի ժամանակ, այնտեղ այդ ստենդինգ կոմիտեի ժամանակ, դա պլենար չի, այսինքն ընդլայնված կազմով հանդիպում է, երբ որ ուրեմն հաշվետվություն էր տալիս Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչը, ես հարցս ուղեցի բնականաբար այս ձեր, թե ինչ դերակատարություն դուք ունեք այս ամեն ինչի մեջ, եթե մենք խորհրդարանական վեհաժողովի անդամ ենք, Եվրոխորհրդի անդամ ենք, դուք էլ դրա մարդու իրավունքների պաշտպանն եք, ուղակի միջամտության որևէ լծակ ունեք, թե չունեք, թե ինչ եք անում ընդհանրապես, եւ հրավիրեցի, ասացի, ես ձեզ հրավիրում եմ Հայաստանի Հանրապետություն, հետո նաեւ Արցախ, լավ, եթե Արցախ չեք ուզում, Հայաստանի Հանրապետություն եկեք կամ կգնանք դեպի մոտ սահմանները, կտեսնեք ինչա կատարում, ինքը ասեց, որ որևէ լիազորություն ինքը չունի այդ տիպի հարցերի մեջ, պետք է հասկանանք մենք ընդհանրապես, թե ճիշտ է, դուք համակարգում եք ոչ այդ կառույցները, բայց որպես արտաքին գործերի նախարարի տեղակալ համոզված եմ, որ համապարփակ տեղեկատվությանը տիրապետում եք, թե ինչ, այսինքն մենք որևէ ակնկալինք այդ Եվրոխորհրդի այդ կառույցից կամ մյուս ունենք, թե չունենք, թե մենք իրանք ասենք դիտորդ են, նայում են եւ այսպես դրանով սահմանափակվում, այսինքն ձեր մեկնաբանությունը։ Պարոն Մելքումյան, դուք մի հատ ընդհանուր հարց դրեցիք, որևէ միջազգային կազմակերպություն բացառության ՄԱԿ-ի ուղղակի միջամտելու լիազորություն չունի, միայն ՄԱԿ-ն է, ու դրա համար անհրաժեշտ է անվտանգության խորհրդի որոշում, որը կարող է լինել տարբերակված, կարող են լինել տնտեսական սանկցիաներ, կարող է լինել ընդհուպ մինչև ուժի կիրառում, միակ կազմակերպությունն է, մենք դա ֆիքս ենք, ու նաև հասկանանք, որ դրա համար անհրաժեշտ է, որ ՄԱԿ-ի մշտական անդամներից, իսկ դրանք ինքն են, ոչ մեկը վետո չդնի առնվազն։ Բացի դրանից արդեն ինքը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, որտեղ կան ևս 9 ոչ մշտական անդամ, որ այնտեղ այդ որոշումը անցնի, որ դա շատ բարդ գործընթաց է, մենք կարող ենք դատել այն հանգամանքից, ու դա բացառիկ դեպքերում է արվում, որ եղավ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի փակ քննարկում, հենց երբ որ սկսվեց ագրեսիան, համանախագահ երկրները, որոնք նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ են, Ռուսաստան, Ամերիկա, Ֆրանսիա, ներկայացրին շատ միատ հավասարակշռված մոտեցում, որը հետո պետք է հնչեցներ փակ քննարկման արդյունքում նախագահողը, այդ պարագայում ամիսը մեկ փոխվում է նախագահը, հենց նախագահությունը Ռուսաստանին էր, եւ
ինքան գիտեք ինչ հավասարակշռված էր խոսքը վերաբերում էր անհապաղ կրակի դադարեցմանը խոսքը վերաբերում էր նրան որպեսի երրորդ կողմերը չմիջամտեն խոսքը վերաբերում էր նրան որ անընդունելի է որ ահաբեկիչները հայտնվում են այս հակամարտության մեջ ու դուք պատկերացրեք ես հիմա չեմ ասի բայց եղան պետություններ եղավ պետություն մակեդոնական խորհրդի մշտական անդամ որ ուստիության տապալեցտ Արդյունքը եղավ նա, որ մենք լսեցինք մի հատ շատ անհասկանալի ձևակերպում, որը հնչեցնում է Ռուսաստանի ներկայացուցիչը, որ այդ ժամանակ ինքը նախագահ էր, որը ընդամենը կոչեր, այդ հրադադարը հաստատել, ոչ ավելին։ Ես ինչու այս օրինակը բերեցի, որ դուք հստակ պատկերացնեք, որ եթե կա կազմակերպություն, որը ունի այդ իրավասությունը, դա մակն է, դրա համար պետք է անվտանգության խորհրդի համապատասխան որոշում, իսկ այդ որոշումը կորզելը, ստանալը բավականաչափ բարդ գործընթաց է, դա մեկ։ Ու երկրորդը Ալմանը, եթե մենք խոսում ենք երկու կամ բազմական ֆորմատում պարտավորությունների մասին, դա արդեն ուրիշ խնդիր է։ Դա արդեն այն միջազգային կազմակերպությունները չեն, այլ դա երկու պարտավորություններ են կամ բազմակող։ Դա ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին ու բնական է մենք իրականում մենք պետք է ինչ ասեմ նույնիսկ երախտապարտ լինենք որ տարբեր միջազգային կառույցների ներկայացուցիչներ գնալով շատ ավելի հստակ են արտահայտվում կապված եւ այն ռազմական հանցագործությունների մարդու իրավունքների խախտումների հետ որոնք տեղի են ունենում այս ագրեսիայի այս հակամարտության ընթացքում այդ տեսակից այդ իհարկե միայն կարող ենք ողջունել Հիմա ձեր հարցը կապված երկու հարևանի հետ։ Ես նշեմ, որ այլ ժամանակահատվածում, պատերազմի ժամանակահատվածում ուղղակի խոսենք, մեր հարաբերությունները առնվազն չեն նահանջի, եթե ոչ հակառակը։ Մյուս կողմից մենք շատ լավ հասկանում ենք, որ նմանատիպ իրավիճակ սերում է այն խնդիրները, որոնք ունեն մեր հարևանները։ Դա վերաբերում է եւ Իրանին, Նուք մենք պետք է հստակ գիտակցենք, գիտենք ազգային կազմը, այդ պետության, այսինքն ինքը ունի խնդիրներ, ու ինքը այդ խնդիրներ այնուամենայնիվ կարողանում է լուծել։ Այս ընթացքում շատ հստակ արձանագրվեց մի բան, որը հրապարակային ասվել է, որ Իրանի համար կա կարմիր գիծ, այդ կարմիր գիծը վերաբերվում է Հայաստան-Իրան սահմանին։ Այսինքն գեոպոլիտիկ փոփոխությունները Իրանի համար անընդունելի են եւ ինքը վճռական է, եթե այդպեսի վտանգ լինի, ուղղակի այսպես ասած գործելու։ Ну, մոտավորապես նույնը մենք լսել ենք նաեւ Ռուսաստանի դաշնության կողմից։ Այսինքն այդ տեսակետից, եթե մենք հիմա խոսում ենք երկու հարևանի մասին, ես նորից եմ կրկնում, ոչ միայն նահանջ չի եղել հարաբերություններում, այլ նաեւ ֆիքսվել է այն խորքային ընդհանուր գեոպոլիտիկ նույնիսկ շահերը, որոնք ունեն մեր հարևանները, այդ տեսակետից կարող եմ ասել, որ նույնիսկ ավելի լավ հիմք է ստեղծվել ապագա զարգացման համար հարաբերությունների։ Արձագանքեմ, պարոն Քոչարյան, երբ որ ես ասում էի ուղղակի միջամտության մասին, ես նկատի չունեի, որ Դունյա Միատովիչը այդ մանդատը ունի, որ ինքը կարող է գա, ինչ-որ բան կանգնացնի, բայց որ մենք Եվրոխորհրդի անդամ ենք եւ Ադրբեջանն էլ է Եվրոխորհրդի անդամ եւ Եվրոխորհրդի անդամ մի պետությունը ագրեսիայի կազմակերպում մյուս այլ պետության նկատմամբ նրանց դիրքորոշումները այդոն գնահատականները ճիշտ ժամանակին պետք է ավելի համարժեք լինեն եւ եթե ինչ-որ մի բան ուղղակի կոչ են անում եւ քաշում են մի կողմ դա չի նշանակում որ դա ազդեցությունը ես ազդեցության մասին եմ ասում բոլոր դեպքերում որպեսզի ինքը լինի ավելի այսպես խոսքը գնում է հումանիտար բնույթի գործողություններին, ծերերի, միայնակների, քաղաքացիական բնակության, քաղաքացիական ենթակառուցվածքների դրանց մասին է։ Այսինքն, այն ինչ որ պետքա հենց մարդու իրավունքների եվրոպական հանձնակատարը ճիշտ ժամանակին, այլ ոչ թե կիսախուսափողական ինչ որ դիրքորոշում, խոսքը դրա մասին է։ Ինչ վերաբերվում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հետ կապված, ոչ թե խորհրդի նույն սպարզա չի եղել, մենք փակ քննարկմանը այն ժամանակին մեր հանձնաժողովը կազմակերպեց, արձանագրել էինք մեր անդամներից այսօր ներկայ են հանձնաժողովի, այո, եղել է փակ խորհրդակցություն, սակայն հաշվի առնելով այն հանգամանքը, որ
այնուամենայնիվ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը կարող էր վերապահել մանդատ միջամտության որևէ երկրի կամ հենց իր ընդհանուր որոշմամբ, ապա այս պահին այդ մանդատը ըստ էության չկա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից վերապահված ընդհանուր պրոցեսին կամ կոնկրետ Ռուսաստանի Դաշնությանը։ Մենք ունենք Ռուսաստանի Դաշնության հետ, բնականաբար, մեզ բոլորիս հայտնի պայմանագիր, ուրեմն համագործակցության, բարեկամության, համագործակցության եւ փոխօգնության, որը եթե չեմ սխալվում 97 թվականին է կնքվել, հետո 10 թվականի ռազմական բազայի հետ կապված նորից ընդլայնվել է, то есть որոշակի լրացումներ են կատարվել նաեւ մինչեւ 42 թվականը։ Հիմա այս պարագայում երբ որ խոսքը գնում է, որ միայն Հայաստանի ներսում ուրեմն ռազմական միջամտություն իրականացնելու դեպքում ուրեմն կլինի միջամտություն, այս պարագայում, այսինքն դուք ոնց եք նայում այս խնդրին, այսինքն եթե սահմանից 5 կիլոմետրի վրա կամ Սոտքը կամ ասենք Ղափանի Դավիթբեկ գյուղը կամ չգիտեմ Սոտքի տարբեր բնակավայրեր, հիմա ԱԹՍ-ները ռմբակոծում են նաև Գեղարքունիքի մարզի այլ, այսինքն այս պարագայում ձևակերպումը ռազմական ագրեսիայի ուղիղ Հայաստանի տարածքում դեռ չի հասունացել, այսինքն դա չեն կարող համարել, ես խոսքը դրա մասին է, թե դա դեռ մինիմալ է, այսինքն չի այսպես արձանագրում փաստը Հայաստանի սահմաններից ներս։ Ստացան ձեր ելույթում 3 հարցադրում էր, մեկը կոչ, հիմա եթե խոսքը վերաբերում է կոչերին, ես հիշեցնեմ մի շատ պարզ բան։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 3 մշտական անդամ պետության առաջի դեմքեր կոչ են արել։ Դա արել է Վլադիմիր Պուտինը, չէ՞, դա արել է Մակրոնը, դա արել է Տրամպը, արդյունք չկա։ Եկեք ճիշտ հասկանանք, այսինքն մենք Դունյա Միատովիչը պետք է կոչանի, որ ճիշտ հասկանանք, այսինքն մենք գործ ունենք մի իրականության հետ, երբ որ կրկնում եմ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 3 անդամ պետության ղեկավարները կոչ են անում, մենք արդյունքը չենք տեսնում, այսինքն ստեղից մենք պետք է մեր հետևություններ անենք։ Այս իրավիճակում իհարկե շատ կարևոր են բոլոր միջազգային կառույցների ներկայացուցիչների դիրքորոշումները, արտահայտված այսպես ասած ելույթները եւ այլն եւ այլն, բայց սա եւս մեկ անգամ ֆիքսում է այն, ինչ որ ես սկզբանե ասացի, խնդիրը լուծվում է ռազմիդաշտում, սա է, ես մենք պետք է շատ հստակ գիտակցենք, սա ենթադրում է մեր համվածությունը, մեր նպատակային այսպես աշխատանքը, սա ենթադրում է ներքին համերաշխություն, հանուն հաղթանակի։ Ես նախորդ անգամ ասել եմ, հիմա էլ եմ ասում, 90-ականներին մենք եղել ենք, ունեցել ենք շատ ավելի ծանր իրավիճակ ռազմական դաշտում, բայց արդյունքը մենք տեսանք, եւ իշնորհիմ նրա, որ մեր մոտ եղել է այդ համախմբվածությունը, նպատակային առաջ գնալը, չեն եղել խուճապային ինչ-որ խոսակցություններ, տրամադրություններ, ինչը բնորոշ էր Ադրբեջանին։ Ավելին կարող եմ ասեմ, այն պահից, երբ որ որևէ պետությունում իշխեց խուճապային տրամադրությունները, ներքին խշխրդշություններ սկսվեցին, այդ պետությունը միանշանակ շատ արագ պարտվելու է, այն ինչ որ մենք տեսանք 90-ականներին Ադրբեջանում, եւ կարծում եմ, եթե մենք լինենք հետեւական վճռական, դա նաեւ Ադրբեջանում չի բացառվում հիմա։ Այս կոչերի հետ կապված մանդատը ՄԱԿ-ի, ՄԱԿ-ը եւ ԵԱԿ-ն չեն տվել մանդատ եռանախագահներին, որպեսզի իրենք պարտադրեն, պարտադրելու մանդատ իրենք չունեն, իրենց մանդատը միջնորդ լինելն է, դա նշանակում է, որ իրենք պետք է ջանքեր գործադրեն, առաջարկեն տարբեր մոտեցումներ, փոխզիջումային բնական է, եթե գործ ունեն իրարամերժ մոտեցումների հետ, եւ նպաստեն, որ կողմերը գան համաձայնության, սա իրենց մանդատը։ Սրան ավելանում է երկրորդը, որը բխում է նաև իրենց կարգավիճակից, որ իրենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ են, թույլ չտան, որ վերսկսվեն ռազմական գործողությունները, բայց կրկին չունենալով մանդատ ոչ ԵԱԿ-ի, ու ԵԱԿ-ն չէր էլ կարա այդ մանդատատար, դա միայն ՄԱԿ-ը կարող կտար, չունենեն մանդատը, որ պարտադրեն, այ ստեղ խնդիր կա, իրենք այդ մանդատը չունեն, այդ ուղղակի մեր համար ֆիքս ենք։ Հաջորդը մեր եւ Ռուսաստանի միջեւ, այո, մենք ունենք իրավապայմանագրային բազա, դա վերաբերվում է եւ ռուսական ռազմաբազայի տեղակայմանը,
որը որ ժամանակին կատարվեց համապատասխան փոփոխություն, շատ կարևոր փոփոխություն 11 թվականին էր, որովհետև մինչ այդ ֆիքսված էր այդ համաձայնագրում բազայի մասին, որ ինքը ուրեմն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հետ համատեղ հակահարված է տալի, եթե կա ուրեմն մոտեցում, նշված էր նախկին ԽՍՀՄ սահմանով։ 11 թվականին այդ սահմանափակումը համվեց, դա նշանակում է, որ բոլոր սահմաններով, տվյալ պարագայում նաև Ադրբեջան, դա շատ կարևոր փոփոխություն էր, որին մենք 11 թվին հասանք, ուրեմն մենք ունենք դա, ունենք 97 թվականի համաձայնագիրը, որի երկրորդ կետը խոսում է ագրեսիայի վտանգի դեպքում ինչ մեխանիզմ կարող է գործել, իսկ երրորդ կետը արդեն ագրեսիայի դեպքում տարբեր է մի քիչ։ Տվյալ պարագայում մենք նաև դա բնականա բանակցությունների արդյունք է, ելնում ենք դրանից, որ կա վտանգ ագրեսիայի, որովհետև եկեք ճիշտ հասկանանք, եթե մենք արձանագրենք, որ ագրեսիա է, առաջի քայլը մենք դիմենք դեպտիլնի մակը, ինչու, որովհետև եթե կուտեմ ագրեսիա, ուրեմն դու դիմում ես ինքնապաշտպանության, ուրեմն դու պիտի դիմես մակին, հողում կատարելով համապատասխան հոդվածի վրա, որ իմ դեմ կատարվել է ագրեսիա, ես ըստ ՄԱԿ-ի կանոնադրության դիմել եմ ինքնապաշտպանության, որից հետո դիմես քո դաշնակիցներին, որովհետև եթե դու ինքը դա չես ընդունել որպես ագրեսիա, ո՞նց ես ուրիշին ասում իմ դեմ ագրեսիա է։ Դա ենթադրում է շատ լուրջ աշխատանք, այդ բոլորը վերլուծել եւ այլը եւ այլը, նախապես պարզել քո դաշնակիցների, այսպես ասած, վերաբերմունքը եւ այլը եւ այլը, եւ դիմել դրան։ Այս պարագայում, այո, իհարկե, Հայաստանի տարածքը եւ ռմբակոծվել է, էլ այդ անօթշու թրշող սարքերի մասին չեմ խոսում, բայց այդ բոլորը այսօր արդեն գնահատել որպես ագրեսիա, դա քաղաքական որոշում է, որը կայացվում է ելնելով բազմաթիվ հանգամանքներից։ Ամեն դեպքում անվիճելի է, որ ագրեսիայի վտանգը կախված է, այդ իսկ պատճառով դիմել է Հայաստանի Հանրապետությունը, դիմել հենց երկրորդ հոդվածով, որը ենթադրում է համապատասխան կոնսուլտացիաներ, որոնց արդյունքում պետք է կողմերը արդեն քայլեր ձեռնարկեն դա կանխելու համար։ Բնական է, այդ մասը արդեն փակ է, եթե լրագրողը հարցնի ում հետ է հանդիպել եւ ինչա խոսել, դա ծիծաղելի կլինի, եթե մեկը փորձի պատասխանել։